Վարդուշ, աչիկ կարող ատ վերջերս էտ գրբացի մոտ գնացել ես։ Ազիս, դե ես էտ գրբացի մոտ երկու անգամ եմ եղել, են էլ քո գործերի հաջողության համար։ Շուտ, դու էտ գրբացի մոտ եղել ես, երբ որ մենք ծանոթացանք, հա, նկարս տարել էիր մոտը, ասել էիր, այս մազարատ տղուն են ժամանակ խիտ մազեր ունեի, մինյատյուրնի տղուն են ենց հարա թող սիրահարվի ու գերվի ինձնով, սուտա։